Վարչախումբը ձերբակալել է տվել Երևանի պետական համալսարանի պրոֆեսոր, քաղաքագիտության ամբիոնի դոկտոր Խաչիկ Գալստյանին ու կալանքի է տանում։ Ինչ ասեմ, թքեմ ձեր նամուսին։ Ապրի Նիկոլը, որ ջանք ու եռանդ, օր ու արև չի խնայում ապացուցելու համար, որ բռնապետ է, որ շեղված է, որ անբարո է։ Խաչիկ Գալստյանին էլ տարան, մի մարդու, ով ակադեմիական կամ քաղաքական ակտիվությունից զատ որևէ այլ մեղք գործել չէր էլ կարող, by default։ Հայաստանում դժվար է գտնել ավելի պարկեշտ, ավելի համեստ ու ավելի հանգիստ մարդ։ Երևի հենց այդ պատճառով էլ Խաչիկը համալրեց Հայաստանի քաղբանտարկյալների բանակը։ Էս պետության բնույթն այլևս էնպիսին է, որ գիտնականը, ազգային բարերարը, սրբազանները բանտարկված են, և դա շարունակական է լինելու այնքան ժամանակ, երբ մի կետում այլևս դա էլ հարց չլուծի և վախի տարածումը ևս չաշխատի։ Քաղաքական բռնաճնշումները նիկոլական վարչախումբը նոր ծավալների է հասցնելու։ Դիմագրավման համար հարկ է քաղաքական լայն համախմբում։ Խաչիկ Գալստյանի ու մյուսների ձերբակալումը հարձակում է բոլորիս դեմ։ Իշխանության քաղաքական հետապնդումները Խաչիկ Գալստյանի նկատմամբ մեր երկրում բռնապետության կառուցման տրամաբանության մեջ են։